Այսօր ժամը 10-ին ոստիկանության Մասիսի բաժնում շտապօգնության ենթակայանից ահազանգ է ստացվել, որ Մասիս կայարանի թիվ 1 հանրակացարանի 5-րդ բնակարանում մոտ 40 տարեկան կին է մահացել։ Ահազանգին արագարձագանքած օպերատիվ խումբը պարզել է, որ 1979 թվականին ծնված Լուսինե Խաչատյանի դիակի վրա բռնության հետքեր կան։ Իրավապահները պարզել են, որ նրան խեղդել է հայրը, 61-ամյա Համլետ Խաչատյանը, ինչի հետևանքով աղջիկը մահացել է։ Ըստ Խաչատյանի, իրենք խմել են, վիճել, ինչի ընթացքում էլ ինքը ձեռքերով հարվածել է աղջկա մարմնի տարբեր մասերին ու խեղդել։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել։ Մասիսի ոստիկանները Համլետ Խաչատյանին բերման են ենթարկել բաժին ու ներկայացրել տարածքային նախաքննական մարմնին։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, դեպքի հանգամանքները պարզվում են, կատարվում է նախաքննություն։